Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության յուրաքանչյուր ոք ունի անձնական ազատության եւ անձեռնմխելիության իրավունք։ Մարդուն կարելի է ազատությունից զրկել օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով։ Հենց այդ դեպքերն էլ այսօր այդ դեպքերն ու կարգերը խախտած անչափահասների կյանքի պատմությանն էլ անդրադառնում ենք այսօր, ինչպես են նրանք ապրում քրեա կատարողական հիմնարկում, ինչպիսի սկզբունքով է անցնում նրանց կյանքը եւ ինչպես է որ նրանք հայտնվել են այնտեղ։ Արհասարակ ինչպիսին է նրանց կյանքի ընթացքն այդ ճաղերի ետևում, կիմանանք հենց այսօր, եթերում է մարդկային գործոնը։ Մեկ ակնթարթ, մեկ քայլ, որը գուցեև չգիտակցված էր, սակայն յետդարձի ճանապարհ չկա։ Հանգամանքներն էին այդպես պարտադրել, թե բախտի անիվներ սխալ պատտվել կարևոր չէ։ Վճիռը հստակ է, ճանապարհը մեկը։ Աբովյան քրեակատարողական հիմնարկը որքան էլ որ այս երեխաների համար պատիժը կրելու վայր է համարվում, սակայն այստեղ արվում է հնարավոր ամեն ինչ կյանքը գաղութի պատերի ներսում նաև արդյունավետ դարձնելու համար։ Շատ արդյունավետ համագործակցության փորձ ունենք հայ առաքելական եկեղեցու հետ, որի սպասավորը արդեն տարիներ շարունակ այցելում է հիմնարկներ եւ հատկապես մեծ ուշադրություն է դարձում անչափահասներին։ Ես պետք է խոսեմ հայ առաքելական եկեղեցու կողմից սոցիալական աջակցության ծրագրերի մասին, որովհետեւ հոգեվոր ազդեցությունը միայն հոգեվոր զրույցները չեն, այլ այն աջակցությունը, իրական նյութական աջակցությունը, որ մենք ունեցանք եկեղեցուց, շնորհիվ հայ Ռուբեն համակարգող սպասավորի, հայ Ռուբեն Զարգարյանի, որի շնորհիվ մենք կարողանում ենք նաև այսօր կազմակերպել անչափահաս դատապարտյալի կրթությունը, բարձրագույն կրթությունը, վճարովի կրթությունը։ Եթե հայտնվել այստեղ, դե ինչ որ մի խնդիրներ են եղել, ինչ որ պրոցես, ասենք ախտոտվածության, կեղտոտվածության, որը անկատ համապատասխանում կավի հետ ու իրանց բացատրում են, տեսեք երբեք ձեր մեջ ինչեր են եղել, ասենք խնդիրներ առաջացել, հայտնվել եք այստեղ։ Հիմա իսկ կավն է, որ դուք պետք է մշակեք այդ կավը, պատկերացրեք դուք։ Ուշադրեք մաքրել, ինչքան շատ մաքրեք, այնքան արդյունավետ արդյունք կստանաք, ասենք կստանաք ավելի նորմալի, շատ լավ, քան եթե լավ չմաքրեք։ Մեղք ու անմեղություն, զղջում ու ափսոսանք, կարոտ ու թախից միահյուսված են մեկ հարկի տակ, որոնք համախմբում են մոլորված, բայց խավարի մեջ լույս խարխափող յուրաքանչյուր անչափահասի։ Վիգենի համար գաղութի կյանքը շուտով անցյալ կդառնա։ Նա արդեն գիտի, թե ինչով է զբաղվելու ապագայում։ Հետագայում շատ հնարավոր է, որ ես շարունակեմ այս աշխատանքը, որովհետև ես շատ հաճույքով եմ կատարում։ Սա հայկական զարդանախշը։ Հիմնականում մենք սկսելուց առաջ փորձում ենք էսքիզը հիմնականում ներկայացնենք հայկական զարդանախշերի ձևով։ Այնուհետև ընտրում ենք փայտը եւ համապատասխան փայտ պետք է լինի կոնկրետ տվյալ զարդանախշի համար, որպեսզի եւ լույսային էֆեկտները եւ որակը ավելի գեղեցիկ լինի։ Մետաղյա ճաղերից այս կողմ այլ աշխարհ է, այլ օրենքներ, այլ կյանք։ Ոմանք այստեղ ստեղծել են իրենց փոքրիկ տունը, որտեղ ունեն իրենց անկյունը եւ սրտի խորքում պահված հավատ, որ մի օր կյանքը նորից ժպտալու է իրենց։ Մենք վստահ ենք, որ կյանքը նորից ժպտալու է իրենց, եւ այսօր պետք է խոսենք բոլոր հնարավոր խնդիրներից եւ նաեւ այն լավ գեղեցիկ երևույթներից, որ կա անգամ ճաղերի ետևում։ Հրավիրենք այս պահին մեր առաջին հյուրերին՝ Աբովյան քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալ պարոն Արայիկ Ջամալյանին, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետի տեղակալ Արթուր Վարդանյանին։ Բարի երեկո, բարի գալուստ։ Պարոն Ջամալյան, կարող ենք արդեն ասել այսօր քանի անչափահաս կա քրեակատարողական հիմնարկում։ Աբովյան քրեակատարողական հիմնարկում իրենց կալանքն են կրում 10 անչափահաս դատապարտյալ։ Տարբեր քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով դատապարտված։ Աբովյան քրեակատարողական հիմնարկն ունի սոցիալ-հոգեբանական եւ իրավական բաժին, որը հիմնականում զբաղվում է անչափահասների դատապարտյալների առօրյայով, դատապարտյալների հոգեբանական վիճակով է զբաղվում, սոցիալական եւ դաստիարակչական հիմնականում զբաղվում են այդ աշխատանքներով։ Շնորհակալություն։ Կա ինչ որ գուցե հարցս կոռեկտ էլ չի, որ հանցանքն է կամ որ զանցանքն է, որ հիմնականում լինում է անչափահասների այդ տարիքային խմբում, հա, ինչ իրավախախտումներով են նրանք հիմնականում։ Հիմնականում անչափահասների մեջ ունենք դատապարտված գողության, ավազակային հարձակման, մեկ դեպքում ունենք սպանության, հիմնականում դրանցով են դատապարտված։ Ցանկալի կլիներ, որ
data parțial, iev calana vorvațonz, anchap asner chunenaink. Շատ լավ բան եք ասում, իտե աստված որ չունենան, չեմ կարծում լավ կյանքից են մարդիկ հաճախ սխալներ գործում, բայց մի այսպիսի հարց, նախքան չափահաս դառնալը, որտեղ են պահվում, որտեղ են իրենց կալանքն անցկացնում դատապարտվածները եւ արդեն չափահասությունից հետո ուր են տեղափոխվում։ Մինչև 18 տարեկան անչափահասը հանցան գործելիս դատապարտվում է, մինչև 21 տարեկանը մենք պահում ենք Աբովյան քրեակատարողական հիմնարկում, 21 տարեկանից հետո ըստ օրենքի մենք տեղափոխում ենք չափահաս ուրիշ քրեակատարողական հիմնարներ, որոնք արդեն չափահաս դատապարտյալներն են կանանքում։ Ընթացքում երբ աշխատում եք դատապարտյալների հետ, արդյոք չեք կապվում եւ երբ նրանք արդեն մեծանում են ու պետք է նրանց ուղղորդեք այլ քրեակատարողական հիմնարկ, մի տեսակ մի քիչ էլ ձեզնից չի գնում։ Ճիշտ է, ճիշտ եք ասում, հիմնականում անչափահաս դատապարտյալների հետ աշխատելով մենք մոտենում ենք դատապարտյալներին, որպես երեխայի ենք մենք մոտենում, որպեսզի նա դասերակվի, հիմնականում իրեն մտքերից դուրս գա այդ հանցավոր կյանքը, հանցավոր աշխարհը իր մտքերից դուրս գա։ Պարոն Վարդանյան, տարիների ընթացքում հանցագործություն թիվը աճել է թե նվազել, կա այդպիսի։ Վերջին տարիների թվային տվյալներով եթե նայել ունենք, տեսնենք, որ բարբերաբար նվազում է անչափահասների կողմից կատարվող հանցագործությունները եւ հանցագործություն կատարած անչափահասների թվականակը այդ թվում։ Դա ինչով է պայմանավորվում։ Ընդհանրապես վերջին տարիներին ոնց որ հասարակությունը տես արդեն հասարակության համար տեսանելի է երևի թե որ կոնկրետ ոստիկանությունը կանխարգելման լայնածավալ միջոցառումներ իրականացնում է եւ ուսումնական հաստատություններում եւ դպրոցներում։ Կարծում եմ, որ սա մեծ աշխատանք է, որը չգիտեմ համակարգված եւ այո արդյունք տվել է։ Իսկ այսպիսի հարց, առավել Երևանում են ակտիվ հանցագործության դեպքերը թե մարզային շրջաններում եւ հիմնականում որ հանցատեսակն է դոմինանտ։ Այ եթե վերսը համեմատելու լինենք, հանցագործությունների մեծ մասը բնականաբար Երևանում է ավելի շատ, եթե տարբեր իսկապես բնականաբար ու հիմնականում գողության դա գույքի հապշտակության դեպքերն են գրանցվում մեծ մասամբ։ Շնորհակալություն, թույլ տվեք ներկայացնել մեր մյուս հյուրերին, որոնք այստեղ յուրաքանչյուրը այս կամ այն կերպ առնչություն ունի այս թեմային։ Իրավախախտում կատարած անչափահասների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՕԱԿ-ի հիմնադիր գեղարվեստական ղեկավար Թեմիկ Խալափյան, բարի երեկո։ Աբովյան քրեակատարողական հիմնարկի ուսումնական մասով փոխտնօրեն Գայանե Հովակիմյան, բարի երեկո։ Այս կողմում արդարադատության նախարարության իրավախախտում կատարած անչափահասների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրեն Գայանե Հովակիմյան, ողջույն, եւ սոցիալական, հոգեբանական ու իրավական աշխատանքների բաժնի գլխավոր մասնագետ հոգեբան Լուսյան Գավուկչյան, ողջույն, արվում են տարբեր գործողություններ քրեակատարողական հիմնարկում իրենց կյանքն անցկացնող, չասեմ, դատապարտյալների, հա, տղաների, երեխաների համար իրենց կյանքն առավել թեթևացնելու համար ինչպիսի աշխատանքներ են տարվում։ Գիտեք, իսկ գործնեությունը բարակ ժամանակը լրացնելու խնդիր չկա դրած։ Շատ լուրջ նպատակներ ենք դրել այդ գործը, որ տասնամյակից ավելա, որ դահանում ենք։ Դրա ինչպես պարոն Ջամալյանն ասում, դրանց բացի նրանից, որ դրանց վերինտեգրման խնդիր ենք լուծում, դրանց միջավայրի խնդիրն ենք լուծում, դրանց սովորեցնելու մի որոշ մասնագիտության, դրանց հիմնականում ազատության մեջ գտնելու ժամը պակաս կախվածության մեջ են լինում գործատուներից, որը դա շատ կարևոր է։ Պարոն Խալափյան, ժամանակին ձեզ ինչ է դրթեց ստեղծելու այդ կենտրոնը։ Այդ դա շատ պատահական է եղել, ես ձեզ ասեմ, որ սա 2001 թվականն էր, ես նախ չգիտեի, որ անչափահասին կամ կանոնը ծառայացրած դատապարտում են կամ ազատազրկման վայրում են բան։ Արցախյան պատերազմի ժամանակ իմացա այն տաներից, որքեր որ ժամանակին իրենց պատիժը կրել են։ Դա ինձ համար շատ զարմանալի էր եւ այս ժամանակ ես հասկացա, որ անչափահասները կանացել դատապարտում են եւ 2001 թվականն էր, բացասարակության հիմնադրամներ կամ ավելի ճիշտ Սորոսի հիմնադրամը հայտարարություն էր տվել կրթամշակութային ծրագիր իրականացնելու խոցելի խմբերի հետ։
ու մտածեցի եւ այն տղաների հիշատակի համար, ովքեր որ իրաց պատիժը հերոսաբարի զոհվեցին Արցախյան պատերազմի ժամանակ, փորձեցի որպես այդ ծրագիրը, այդպես կրթամշակութային ծրագիրը, որտեղ գիտեք, իշկայես խորին համոզված, որ ցանկացած ոչ մի օր այս գրքի մեջ չկա գրած, այնպեսի մի օրենք, որ այդ օրենքը վատին դեպի ավելի լավը կդարձնի։ Միան գեղեցիկ միջոցով կարող ես մարդու վերափոխել դեպի լավը եւ եմ որոշեցի ուսումնասիրել եւ առաջարկել, միգուցե դա կընդունվի թե չէ։ Այդպեսի ծրագիր ներկայացրեցի զարմանալուց, երբ որ պահանջեցին հիմնադրամից, որպեսզի ես թույլատրություն բերեմ տեսնեմ արդյոք այնտեղ իր մուտքի թույլատրություն կտան թե չէ, ժամանակաընթացն էր, որ արտադարձության նախարարության ենթակայության տակ նորից պետք է անցներ, որտեղ դա գտնվում էր ներքին գործոց նախարարության ենթակայության տակ։ Նախարար Դավիթ Հարությունյանն էր, ես գրավոր դիմեցի, զարմանուս ինձ դրական պատասխան ստացա, մտածեցի, որ դա իր մանկավարժելու հանգամանքն էր երևի։ Ինչևիցե եւ ծրագիրը հավանության արժանացավ, այդպես սկսեցինք ծրագիրը իրագործել եւ մենք շատ բավական այնպեսի հուզիչ նաեւ շատ պահեր ենք մենք ապրել նաեւ անչափահասների հետ։ Դա երկար պատմություն է, ես կարծում եմ, որ երկար ժամանակ կխլի, որպես դա ես նկարագրեմ, բայց միջև այսօր մենք իրականացնում ենք մեր հնարավորությունների դեպքում։ Ամջապես ես ասեմ ձեզ, որ ամջապես ես հասկացա, որ սա դրամաշնորով այս գործը գլուխ չի գալու եւ դա պետական հոգացություն է։ Ես մտածում եմ, որ պետական հոգացության ժամանակ գոնե ամիջոցները, որքեր որ ինչքան որ մեզ դրամադրում է դրամաշնորի միջոցով, գոնե եթե պակաս չլինի կամ հավասարկել կամ ավելի ավել։ Այստեղ ես սխալվեցի իհարկե, երբ որ բավական համառությամբ մեր կառավարությունը համոզեց, որ դրա անհրաժեշտությունը կա, վերջապես մեր կառավարությունը որոշումը 2005 թվականին ընդունեց, բայց 2007 թվականի վերջին նոր սկսեց ՊՕԱԿ-ը գործել։ Եվ ասեմ, եւ այդ միջոցները շատ ոչ թե հավասար կամ ավելին, այլ շատ ավելի ցածր էին եւ միջևորս էլ դրա խնդիրը կա եւ ասես մենք դրա դժվարությունները կարողացել ենք հաղթահարել, որտեղ երեխաների մոտ այդ պահանջը արդեն կար, որտեղ նրանք զգացել են կյանքի համը։ Մարդկային գործոնի եթերում այսօր քննարկում ենք քրեակատարողական հիմնարկում դատապարտվածների կյանքի, նրանց ուսումնական ընթացքի հարցը, կարճատև դադարից հետո կվերադառնանք այս թեմա շարունակելու։ Եթե նա էլ եկել էր այսպես ասած գաղութ ուրիշ ճակերտավոր նպատակներով, հա, ուրիշ այսպես ասած կարիերայի ձգտումով, տեսնում է, որ չէ, սա կարող է ուրիշ դարբնոց, ավելի իր չսպասված, ավելի նպատակային, ավելին, որ կյանքում իրեն ավելի մարդ կ իսկապես մարդ կդարձնի։ Դատապարտվելը դեռ չի նշանակում, որ դրանով եզրափակվում է մարդու կյանքը, դեռ շարունակվում է, եւ դատապարտված շատ անձնավորություններ կան, որ հաստատ դրսի մարդկանցից լավն են։ Կան մարդիկ, որ կործանում են, բայց կան մարդիկ, որ ասենք ընկնում են, բայց ավելի ասենք մտածելակերպը ավելի է շատանում, ավելի է կոնկրետ զգայանում։ Երբ արդեն հայտնվեք ազատության մեջ, ում կցանկանայիք առաջինը տեսնել։ Բնականաբար ցնողներիս։ Արմեն։ Նույն է ցնողներին։ Մենք շատ շատ փոքր կերպով, բայց ցանկացան գոնե որևէ կերպ աջակցել մեր այսօրվա երիտասարդներին եւ ունենք անակնկալ։ Մարդկային գործոնն է եթերում, ընդհատված մանկությունը պետք է վերածվի դառնալով նորմալ ընթացքի եւ դառնա արդեն չափահասների համար նորմալ կենսակերպի։ Այս պահին մենք ունենք հնարավորություն հրավիրելու այստեղ հենց Աբովյանի քրեակատարողական հիմնարկի 3 շատ լուսավոր երիտասարդների, որոնք եկել են այստեղ, անսացել են մեր խնդրանքին եւ կխոսեն իրենց կյանքի քայլերի, նաեւ գուցե ապագայի մասին, իրենց երազանքների մասին։ Հրավիրենք այստեղ 3-ին էլ՝ Վիգենը, Ալբերտը, Արմենը։ Նստեք, համեցեք։
Անչափ շնորհակալ ենք այսօր գալու համար եւ ուղղակի հետաքրքիր է իմանալ ինչպես է անցնում ձեր օրը Առորյան քրեակատարողական հիմնարկում։ Վիգեն, սկսենք ձեզնից։ Առորյան սկսվում է շատ հետաքրքիր։ Մենք գնում ենք կրթօջախ։ Այնտեղ տարբեր մասնագիտություններ են ուսումնասիրվում։ Դասավանդում են ինֆորմատիկա, հաշվետարություն եւ գոյությունի հանրակրթական դպրոց, քան շեշտ տվեց, հատուկ նրանց համար, ովքեր որ չեն ավարտել դպրոցը դրսում։ Դուք ավարտել եք, Վիգեն։ Այո։ Իսկ որ մասնագիտությունն է ձեզ առավել հետաքրքրում գնալով կրթօջախ, որն է ավելի։ Հաշվետարություն։ Ես երբ իմացա դպրոցում բացվել է հաշվետարություն առարկան, ուսուցանում եմ, ես անմիջապես դիմեցի, որ սովորեմ։ Եվ ավարտելուց հետո ինչ եք կարծում, կկարողանաք հետագայում գտնել աշխատանք հաշվի առնելով ձեր ստացած մասնագիտական կրթությունը։ Միանշանակ կարծում եմ, այո։ Մենք տեսանք, որ դուք շատ գեղեցիկ քանդակներ եք անում։ Նաև զբաղվում եմ փորագրությամբ։ Դա լինելու է հոբբի, թե կարող է եւ դառնալ մասնագիտություն։ Կարող է դառնալ մասնագիտություն։ Շնորհակալություն, Ալբերտ, դուք ինչով եք զբաղվում եւ ինչ եք ավելի հիմա սիրում։ Կարդալ կամ գուցե սովորել որևէ առարկա։ Ես նույնպես մասնակցում եմ այդ միջոցառումներին, հաճախում եմ դպրոց։ Վիգենի հետ միասին սովորում ենք հաշվետարություն բաժնում։ Ես դրսում սովորել եմ այդ մասնագիտությամբ եւ հուսով եմ, որ ազատվեմ, կարողանամ ընդունվել ինչ-որ մի տեղ եւ աշխատել իմ մասնագիտությամբ։ Արմեն, դուք էլ ասեք, խնդրում եմ, ինչ նախասիրություններ ունեք։ Դա ես էլ, ինչպես ասաց Վիգենը, սովորում եմ հանրակրթական դպրոցում, դասերն եմ անցնում, հիմա էլ դենց խաղերի կազմակերպում ենք, խաղում ենք, զբաղվում ենք, մեր առօրյան անցկացնում ենք։ Հայտնվելով քրեակատարողական հիմնարկում, կյանքը լրիվ այլ դիտանկյունից եք սկսում դիտարկել։ Ինչն է, որ կցանկանայիք փոխել եւ ձեր մեջ եւ դրսում մասնավորապես։ Ճիշտ ասած, կա այնպիսի բան, որը որ կցանկանայի փոխել դրսի մարդկանց մտածելակերպի մեջ, որ ոմանք հասկանան, որ դեռ դատապարտվելը դեռ չի նշանակում, որ դրանով եզրափակվում է մարդու կյանքը։ Դեռ շարունակվում է եւ դատապարտված շատ անձնավորություններ կան, որ հաստատ դրսի մարդկանցից լավն են։ Ես այսպես եմ նայում, որովհետև ես անձամբ ինքս ճանաչում եմ այդպիսի մարդկանց եւ պետք չի նայել, այսինքն խեղված ճակատագրով այդ անձնավորություններին, որովհետև դեռ կյանքը շարունակվում է եւ մարդիկ նպատակներ ունեն դեռ դուրս գալու եւ իրենց կյանքը կազմակերպելու։ Ես կարծում եմ, որ սա մի դպրոց է, որ պետք է անցնել։ Սրանով ոչինչ որոշված չենք, հրապագան ոչինչ չի որոշվում սրանով եւ դուրս գալուց հետո անմիջապես մենք ամեն ինչ նորից կսկսենք զրոյից։ Շնորհակալություն, Արմեն։ Դե այս կյանքը, ասենք, մարդիկ մտածում են, որ վերջ, որ ընկել ես գաղութ, ուրեմն կործանվել ես, բայց դեն չի, ասենք, կա մարդիկ, որ կործանում են, բայց կան մարդիկ, որ ասենք ընկնում են, բայց ավելի ասենք մտածելակերպը ավելի է շատանում, ավելի է կոնկրետ զգայանում, ու խորհուրդ կտամ, որ ասենք վատ կարծիք չկարծեն, ասենք կալանավորների մասին, կալանավորվածների մասին կամ։ Շնորհակալություն, մենք դեռ խոսելու ենք միասին։ Լուսյան, ինչպիսի հոգեբանական աշխատանքներ են կատարվում քրեակատարողական հիմնարկում գտնվող երիտասարդների հետ։ Ընդհանրապես քրեակատարողական հիմնարկում տարվում են հոգեբանական աշխատանքները, բաժանվում են երկու խմբի, անհատական եւ խմբային, եւ բաժանվում են փուլերի՝ նախնական, ընթացիկ եւ ավարտական, այսինքն նախնական, երբ տարվում են աշխատանքներ ադապտացվելու քրեակատարողական հիմնարկի ներսի պայմաններին, հա, հոգեվիճակի բարելավման, ընթացիկը արդեն կախված իրենց կողմից առաջադրված խնդիրներին, թե իրենք ինչպիսի խնդիրներ առաջ կքաշեն, հա, տվյալ պահին, եւ ավարտական, երբ արդեն մոտենում են նրանց ազատման
պահը, մոտ 3 ամիս առաջ, սկսվում է աշխատանքներ տարվել արտաքին միջավայրի հարմարման, վախերի, այն խնդիրների, որոնց կարող են նրանք բախվել դուրս գալուց հետո, նման կարգի աշխատանքներ։ Գանե, ասացեք, խնդրում եմ ինչպիսի միջոցներով է, որ կարող են կանխել երիտասարդների անչափահասների կալանքը կամ դատապարտության արդյունքում նրանց քրեական կատարողական հիմնարկում հայտնվելը և ինչպիսի հայեցակարգ է մշակվել։ Եթե ընդհանուր առմամբ խոսենք, պետք է ասել կա կանխարգելում, կա ռեցիդիվի կանխարգելում և կա վերաինտեգրում, հա, եթե խոսենք մի քիչ տեսականորեն, շատ կարևոր է, որ յուրաքանչյուր փուլում մաքսիմալ հնարավորինս արդյունավետ կատարվեն, բայց գիտենք, որ իդեալական ոչինչ չկա։ Եվ ցավոք, երբեմն կանխարգելումը չի ստացվում, կատարվում է հանցագործություն, բայց միևնույն է, այդ աշխատանքը շարունակվում է դաստիարակության, ազդեցության, ինչպես և սեփական երեխային կրթելու և նրա վրա ազդելու աշխատանքը շարունակվում է։ Միջոցները շատ տարբեր են, այդ տեսեք խոսեցին կրթության մասին, մշակույթի մասին, այդ միջոցները տարբեր են և այն բոլորն են, այն բոլոր հնարավոր միջոցներն ինչ որ կան ընդհանրապես հասարակությունում, չէ, նույն թատրոնը, արվեստը, չգիտեմ, ֆիլմերը, կրթությունը, զրույցը, մտերմիկ մարդու հետ զրույցը, այս բոլորը այն հնարավորինս այն լայնածավալ ազդեցության ձևերից ամեն մեկն են, որ կիրառվում են և աշխատակիցների կողմից քրեակատարողական հիմնարկում և տարբեր այն կազմակերպությունների կողմից, որոնք քրեակատարողական հիմնարկում որոշակի ծառայություն են իրականացնում։ Անշուշտ խնդիրները սկսվում են արդեն նաև, երբ որ անձը պետք է դուրս գա դեպի հասարակություն։ Տեսեք, երեխաները, տղաները խոսեցին այդ սպասելիքներից։ Հա, Վիգենը նշեց, որ մենք այնպիսին չենք, ինչպիսին հասարակությունը մեզ տեսնում է։ Ես պետք է վստահեցնեմ, Վիգեն ջան, հասարակությունը ձեզ վատ չի էլ տեսնում։ Կոտրեք նաև ձեր մեջի եղած վախերը և կարծրատիպերը, որ հասարակությունը ձեզ։ Գայանե, իսկ գուցե Վիգենի ասածը ճշմարիտ է այն առումով, որ հասարակությունն էլ հաճախ իրազեկչի, թե ինչպիսի երիտասարդներ կան, որոնք աստված չանի, լավ մարդ է սխալվել և հայտնվել է այսպիսի իրադրության մեջ, բայց այս կապես չի կարելի համարել դատապարտելի, որովհետև ամեն բան այս կյանքում կարող է լինել, գուցե նաև մեր իհարկե, սա ինչ-որ առումով սահմանաբաժան է, որի վրայով պետք է թռիչքը անել և այդ թռիչքը կատարելուց, անցում կատարելուց, կրկին վերադառնալուց, բակ, համայնք, փոքրիկ այն միջավայրը, որտեղից մարդը երեխան եկել է և պետք է նորից հետ գնա, վախեր կան, ինչպես կընդունի ընկերս, ինչպես կընդունի սիրելի աղջիկս, ինչպես կընդունի մայրս, հարևանս, հա, աշխատանք պետք է, միանշանակ պետք է օգնել, պետք է օգնել մինչև ազատումը, ինչպես Լուսյան նշեց, արդեն 3 ամիս առաջ սկսում է այդ աշխատանքը, բայց պետք է օգնել արդեն նաև ազատվելուց հետո, ինչ որ մի ընթաց գոնե 1 տարի պետք է աջակցություն, վերահսկողություն, հոգ տանելու և թիկունք կանգնելու պետական և հասարակական այսպես միասնական աշխատանք, որպիսի երիտասարդներ իսկապես ամուր, վստահ լինելով իրենց ուժերին, շարժվեն իրենց կյանքով, իրենց նպատակներին ընդառաջ։ Շնորհակալ եմ, Տիկին Հովակիմյան, անգամ սովորական հանրակրթական դպրոցում շատ չարաճճի են աշակերտները և կարող են մեծ խնդիրներ առաջացնել, բայց այլ է այս պարագային քրեակատարողական հիմնարկում, եթե որոշեն հանկարծ որևէ զանցան գործել, անմիջապես դա այլ կերպ է արձանագրվում։ Ինչպիսի հաջողություններ են տղաներն արձանագրում այսօր իրենց ուսումնական ընթացքին և ինչ խնդիրներ կա։ Հաջողությունը հենց սկսում է նրանից, որ մեզ մոտ իսկապես կրթական սիստեմը բավականին բարձր մակարդակի է դրված, սա ինքնագովության թող չհնչի, խնդրեմ, նախ այն բանով, որ հանրակրթության ուսուցումից ոչ մի բանով մեզ մոտ կրթական ուսուցումը չի տարբերվում, ավելին, մենք ունենք հնարավորություն հաճախակի մեր մասնագիտությունները փոփոխելու։ Այս տարի օրինակ ստացվեց մեզ հնարավորություն կրթության գիտության նախարարության կողմից մեծ աջակցություն, որը մենք լիցենզավորվեցինք նոր մասնագիտություններ, ուրեմն սկսեցինք դասավանդել, որոնք արդեն տղաները նշեցին, որոնք շատ պատրաստակամությամբ մասնակցում են հաշվետարության, այնտեղ ունենք համակարգչային օպերատորություն, դե հանրակրթական դպրոցը գործում է այնպիսին, ինչպիսին, որ պահանջվում է, իր բոլոր համընդհանուր ծրագրերով, իր բոլոր պահանջներով։ Դե գիտեք ինչ, բարդություններ ինչ խոսք, ինքնին կա, եթե ես այսպես ասած քողարկեմ, դրանք չէ, պարզապես գիտեք ինչ, յուրաքանչյուր մեկս դրան պատրաստ ենք ու յուրովի մոտեցում պետք է ունենանք դրան, ինչու չէ, բարդություն է, տարիներ առաջ, օրինակ
ծառացած խնդիրը այսօր ուրախությամբ նշեմ, որ դա չկա։ Մասնավորեցնեմ դեպքը։ Տարիներ առաջ ունենք դեպք, օրինակ, մեկը դասի ժամանակ, այսպես ասած, ձեր ասած չարաճեցության մեղմ տարբերակով ներկայացնեմ, դուրս էր եկել դասից ու դիմումը ձեռքը գրած եկավ, ներկայացավ ինձ կաբինետում, գիտեք ինչ, ու այսպես ասած բանավոր հրովարտակով։ Գիտեք ինչ, ես այստեղ չեմ եկել սովորելու, եթե ես սովորող լինեի, դրսում կսովորեի։ Ամեն ինչ ասված է, դուք պատկերացնում եք։ Դե հիմա այսպես ասած մնում է գործելու տարբերակը։ Կարճելով այդ ամենը, ինչը նորից ասեմ, որ դա գովազդային կարգով չի հնչի, փառքաստո, երկրորդ օր անմիջապես այդ խոսակցությունից հետո մեր մանկավարժները նկատեցին, որ ու ինձ էլ հրավիրեցին պատուհանից նայելու, որ նույն այդ պահանջով ներկայացած երիտասարդը առաջիններից մեկը տետր գրիչ թևի տակ դրած բարձրանում էր ուսումնական ուրեմ մասնաշենք։ Նկատի ունեք, որ պահի տակ գուցե չստացվելու արդյունքում է, հա, ծախում է դզգովություն։ Գիտեք ինչ, ինչ որտեղ ես, դա իմ նկատառումը, նրա մոտ ինչ-որ ձևավորված բան կար, որ եթե եկել է քրեակատարողական հիմնարկ, նպատակով է եկել, ու ինչ որտեղ այսպես ասած իր նպատակին, այսպես ասած առաջնորդողներ, ընթառաջողներ, այսինքն ընթառաջելը, եթե նրան չմիջամտեինք իր կարծիքի, իր վարվեցողությունը, իր մտածելակերպը փոխելու, բնականաբար մենք նաև միջամտողի դերում կհայտնվեինք։ Բայց ընդամենը մեկ զրույց է, գիտեք, իմ արդեն 15 տարվա քրեակատարողական հիմնարկում աշխատելու պրակտիկայի ընթացքում այնքան ներեցեք, այնքան պրիմիտիվ բաց թողումների համար կարող է երեխան հայտնված լինի քրեակատարողական հիմնարկում։ Ինչու՞ չէ, սենտիմենտալ չենջին, նույնիսկ կարող է մեկ բառի բացակայության պատճառով այդ երեխան հայտնված լինի քրեակատարողական հիմնարկում։ Ասածը գուցե ինչ-որտեղ խրթին լինի, բայց պատկերացրեք, սա իմ համոզումն է։ Ի տարբերություն նախորդ տարիների պատրաստական իրենք են գալիս։ Գիտեք ինչ, արդեն եթե դրվածքը կա, ընդունենք այսօր ազատվեց մեկը, մյուսը նոր եկել է, տեսնելով նրան արդեն նրա դիրքորոշումը, որ կրթությունը այստեղ կարևորվում է։ Լավ առումով վարակիչ օրինակ է։ Այո, վարակիչ օրինակ է, որ նայել, արդեն եթե նախորդ մեջ բերման նման, եթե նայել եկել էր այսպես ասած գաղութ ուրիշ ճակերտավոր նպատակներով, հա, ուրիշ այսպես ասած կարիերայի ձգտում, ով տեսնում է, որ չէ, սա կարող է ուրիշ դարբնոց, ավելի իր չսպասված, ավելի նպատակային, ավելին, որ կյանքում իրեն ավելի մարդ կը, իսկապես մարդ կդարձնի։ Այստեղ մեր տղաները ասեցին, որ ամեն ինչ կսկսեն դուրս գալուց հետո սկզբից։ Տղաներ, թույլ տվեք չհամաձայնվելու ձեզ հետ, ինչու, որտեպ դուք չունեք սկզբից սկսելու անհրաժեշտություն, դուք ընդամենը պիտի շարունակեք։ Այստեղ այն հարցը, որ մենք ասում ենք, տարիները տանում են ձեզանից ձեր ժամանակը, հա, փառք Աստծո, այստեղ կոմպենսացիան կա։ Ամենակարևորը, ներեցեք, խնդրում եմ, ես կարևորում եմ ուսուցումը։ Ինչ խոսք զուգահեռաբար դաստիարակությունը, ես դրանք երբեք չեմ տարանջատում, եթե ծնողը կարող է պատշգամբից ձայն տալ, տղա ջան, արի դասը պատրաստելու ժամանակն է, բայց ոչ մի պահ ծնողը չի ասում, արի դա քո դաստիարակման ժամանակն է։ Այսինքն դա այնքան համաձույլ է, այնքան միաձուլված, որ ինձ թվում է դուք էլ դա զգում եք, եթե կա ձգտում դեպի կրթություն, նշանակում է դաստիարակությունը ինչ որտեղ արդեն ապահովված է։ Շնորհակալություն Տիկին Հովակիմյան, երբ ասում ենք դաստիարակություն, միշտ օտարում ենք մեզնից այդ դաստիարակվողներին, բայց հասարակությունն է հաճախ դաստիարակվում, եւ յուրաքանչյուրի սխալն առաջին հերթին մեր սխալն է, քանզի մենք ենք թերացել հավանաբար որևէ հարցում, երբ երիտասարդները այս սխալի պատճառով հայտնվել են ճաղերի հետևում։ Կարճատև դադարից հետո կշարունակեմ։ Ում կցանկանայիք առաջինը տեսնել։ Բնականաբար ցնողներիս։ Արմեն, նույն են ծնողները։ Մենք շատ փոքր կերպով, բայց ցանկացան գոնե որևէ կերպ աջակցել մեր այսօրվա երիտասարդներին, եւ ունենք անակնկալ։ Չունեմ ասելու։ Մարդկային գործոնն է եթերում, եւ ես այսօր հպարտ եմ, որ կանգնած եմ 3 երիտասարդների կողքին, որոնք որ գտնում են իրենց մեջ ուժ խոսելու իրենց սխալների մասին, եւ նաեւ կարողանում են ճիշտ ուղղորդել մյուս երիտասարդներին, կանխելով նրանց սխալվելը, սա շատ կարևոր է։ Վիգեն, Ալբերտ, Արմեն, նախ հետաքրքիր է, հա, ձեր ինքնական ցանկությամբ է արդյոք երբ սկսեցիք սովորել եւ մասնակցել նաեւ ստեղծագործական խմբակի աշխատանքներին։ Վիգեն։ Այո, ինքնակամ եմ ես որոշել մասնակցել, որովհետեւ սկսեցի գիտակցել, որ կրթությունը առաջնահերթ
շատ ինքը կարևոր է առաջինը դրսում եւ երկրորդը կիրթը մարդու մտածելակերպես ավելի ճիշտ եմ ընդունում այդ իսկ վաճառով ես սկսեցի սովորել ինքնական ու գտամ ավելի ճիշտը ժամանակը օգտագործել ռացիոնալ հաստատ Ալբերտ այո ես նույնպես հաճախել եմ դպրոց ինքնական քանի որ ես նորից կրկնեմ ասացի որ դրսում սովորել եմ այդ հաշվետարություն բաժնում դե լսեցի որ կա այդ բաժինը մեծ սիրով հաճախեցի եւ շատ շնորհակալ եմ Տիկինովա Կիմյան ցեզանից ամբողջ կազմակերպիչներից Արմեն ես նույնպես ինքնական եմ գնացել որովհետեւ այստեղ շատ կարեւոր է կրթությունը Կյանքում ընդհանրապես շատ կարևոր է կրթությունը մարդու համար։ Մենք չենք քննարկում այն զանցանքը, որի պատճառով վերածվել է հանցանքի եւ դուք գտնվում եք քրեակատարողական հիմնարկում, բայց ցանկալի եմ իմանալ, թե ով քանի տարի է արդեն այնտեղ։ Արմեն, քանի տարի եք։ Ես 9 ամիս եմ դեռ այստեղ։ 9 ամիս։ 9 ամիս։ 4 տարի 3 ամիս։ Ինչքան մնաց Վիգեն։ Մոտ 6 ամիս, 6 ամիս։ 6 ամսից ազատ եք արձակվել։ Մենք ավելի անհամբեր ենք սպասելու այդ 6 ամսվան, քան դուք, իսկ Ալբերտ, դուք ինչքան պետք է մնաք դեռ? 3 տարի 10 ամիս։ Արմեն, 4 տարի 3 ամիս։ Պարոն Ջամալյան, հետաքրքիր է, այն երիտասարդները, որոնք նոր են եկել, արդյոք վերցնում են լավ գեղեցիկ օրինակ արդեն հին երիտասարդների փորձառության։ Ամեն ինչ ասվեց, բայց Վիգենը համեստությունից ելնելով չարտահայտվեց, ես սպասում եի վերջում Մանկավարժական միջնակարգ կրթությունն ավարտելուց հետո Վիգենը Աբովյան քրեակատարողական հիմնարկում հաջող քննություններ է հանձնել եւ ընդունվել է բարձրագույն ուսումնական հաստատություն։ Այսօր Վիգենը Խորենացու համալսարանի 3-րդ կուրսի ուսանող է, դասընթացները բոլորը կազմակերպվում են Աբովյան քրեակատարողական հիմնարկում համալսարանի մանկավարժական կոլեկտիվի կողմից։ Եվ խորհուրդ կտամ եւ կաշխատենք այդպես լինի։ Նախ եւ առաջ ցանկանում շուտապույտ ազատություն մեր երիտասարդներին։ Հետո մենք կաշխատենք, որպեսզի նրանք այս երիտասարդներն գնան Վիգենի ճանապարհով, այսինքն բարձրագույն ուսումնական հաստատություն ունենալու ճանապարհով։ Մեր դատապարտյալների, մեր երիտասարդների մեջ այս միտումը կա, մոռանում ենք հանցագործ տարերը, գնում ենք ուսանելու գնում ենք գնալու ենք բարձրագույն բոլորս։ Դա աստված որ այդպես լինի։ Տղաներ, քանի որ յուրաքանչյուր երիտասարդ իր սրտում միշտ պահում է որևէ սիրած մարդու կերպարը, ուղղակի հետաքրքիր է սիրած աղջիկ ունեցել եք կամ ունեք ընկերուհի մարդ, որի հետ կապը պահում եք։ Վիգեն։ Ունեցել եմ, բայց ներկադրությամբ չունեմ ընկերուհի։ Ամեն ինչ դեռ արխիվում է։ Ամեն ինչ դեռ արխիվում է։ Հաստատ։ Ալբերտ։ Ունեմ։ Ունեք հիմա ընկերուհի։ Այո։ Զանգում եք, գրում եք, կապը կա։ Չէ։ Նա բարկացավ թե դուք։ Ես։ Հետաքրքիր է, Արմեն։ Ես էլ ունեի, հիմա էլ արդեն շուկ։ Եթե կյանքի ժամանակ անիվը ժամանակի հետայիք, արդյոք կանցնեիք այն նույն ուղին, որով որ բախտի բերումով, չգիտեմ, պատահական սկզբունքով հայտնվեցիք քրեակատարողական։ Հա՞։ Անձամբ ինքս ոչ։ Բնականաբար ոչ։ Ոչ։ Այնպեսի հարցեր եմ տալիս, որոնց պատասխանը թվում է մենք գիտենք, բայց նրանց ասած պատասխանը շատ հաստատ ունի հնչում։ Ես իսկապես շնորհակալ եմ ձեր այստեղ ներկայության համար։ Լուսյան, ինչքան է որ մենք ներսում աշխատում ենք, միշտ կա դուրսը, որ իրենց համար օտար է եւ երկար ժամանակ նրանք անջատված են, հա։ Նրանք զատված են այդ դրսից եւ չեն պատկերացնում այնտեղ ինչ կա։ Ինչ է իրեն սպասվում։ Այդ դրա համար անհրաժեշտ է որևէ մի կառույց, որը ազատվելուց հետո կարողանա գոնե 1 տարի անընդհատ քայլել իրենց կողքից։ Եվ ամեն վարքյան կարողանալ իրենց հոգսը, իրենց ցավը, իրենց խնդիրը կիսել։ Պետք է ինչ-որ մեկը, որը նրանց ձեռքը բռնած կարողանա տանել։ Լինելով 5 տարի, 6 տարի ազատությունից զրկված, շատ դժվար է դրսում։ Ինչքան էլ որ մենք ներսում աշխատենք, ես նորից եմ կրկնում, աշխատանքները տարվում են, բայց շատ դժվար է, հա, աշխատել հոգեպես, իսկ ֆիզիկապես դու դուրս ես գալիս եւ քեզ մեկուսացած։ Ինչու՞ չէ, նայում են եւ օտարի աչքերով նայում են եւ վախեցած, մեկ կնայի հարազատի աչքերով, ամենայն դեպս դու
պետք է կարողանաս քայլեր անել։ Եվ ինչ որ մեկը, ոնց որ նորացին երեխայի ձեռքից ենք բռնում եւ սկսում ենք սովորեցնել քայլեր, այլ այդպես պետք է նրանց կողքին ինչ որ մեկը լինի դուրս։ Պարոն Խալափյան, ձեր կարծիքով կապը կպահպանեք։ Գիտեք, ես շատ երեխաների հետ եմ, որ կապը պահպանում եմ, երբեմն նաեւ թեկուզ պատահական փողոցում հանդիպում ենք, զրուցում ենք, բայց կապ կա, եւ շատերի հետ կա կապ։ Ինձ համար էլ հետաքրքիր է, թե հետագայում իրաց ճակատագիրը ինչպես է դասավորվել, ինչպես են իրենց բարում։ Իսկ հավատքի գործոնը կարևոր դերակատարում ունի արդյոք, հավատքի գործոնը։ Երբ որ երեխային անչափահասին կարողանում ես օգնել, որ ինքը իրան սկսի ճանաչել, իր մեջ գտնի մի անթեղված մի լավ բան, դա արդեն բավական է, որպես երեխան ինքը դրա ոչ, ինչպես ասում են, այդ կծիկի տուտը բռնի ու գնա։ Եթե դա հաջողվում է, եթե ծնողը լինի, դա որտեղ դպրոցում կլինի, թե որտեղ կլինի, դա նաև գողական շրջապատում էլ է այդպես, գիտեք, նա ուսուցանում է, դա էլ կա, ուսուցանելու խնդիր կա, համոզմունքի խնդիր կա, դերը լրիվ ուրիշ է, և կարծում եմ, որ ինչ-որ միտեղ հաջողվում է, ինչու՞ չէ։ Մենք կարող ենք նախկի մեր երեխաների, մեր պատմական հուշարձանների մոտակայքում հանդիպել, որ նրանք արդեն, որը իրա փորագործա, որը իրա խեցեգործական է, շատ ընկերը վաճել և նաև վերնիսաժու։ Արդեն ամփոփելով այսօրվա եթերը, եւս մեկ այսպիսի հարց. Երբ արդեն հայտնվեք ազատության մեջ, որոնք են առաջին քայլերը, որ կանեք։ Առաջին քայլերը փորձել աշխատանք գտնել։ Դեռ չեմ մտածել։ Արմեն։ Դե նույնը, աշխատանքը փորձենք գտնել։ Իսկ ընտանիքին կարոտում եք, ում կցանկանայիք առաջինը տեսնել, երբ դուրս գաք։ Դե բնականաբար ծնողներիս։ Արմեն։ Նույնը ծնողների։ Ասեմ նույնը, ծնողների։ Մենք շատ փոքր կերպով, բայց ցանկացանք գոնե որևէ կերպ աջակցել մեր այսօրվա երիտասարդներին, եւ ունենք անակնկալ շնորհակալություն, որ այս ամենը կազմակերպվեց։ Նրանց երկուսի մայրերն այստեղ են, եւ այս պահին հրավիրում եմ տաղավար Արմենի եւ Ալբերտի մայրիկներին։ Վիգենի մայրը հարգելի պատճառներով այստեղ չի։ Համեցեք, այստեղ նստեք։ Խոսքեր չունեմ ասելու։ Մենք շատ հպարտ ենք այս նախագիծը կազմակերպելու համար։ Ուրախ ենք, որ այսպես լավ առիթներով երեխեքին հրավիրում եք այստեղ, ու ցանկանանք իրանք կյանքում գտնեն իրենց ամենալավ երջանկությունն է։ Շնորհակալություն ձեր ծրագիրը կազմակերպելու համար։ Նույն բանը ես եմ ցանկանում երեխաներին, բոլոր երեխաներին թողնել։ Ես կան դեպքեր, երբ իսկապես խոսքերը չեմ բավարարում, որ մարդ արտահայտվի, բայց մի բան փաստ է, ազատ համարվող հասարակության մեջ մենք հաճախ շատ ավելի շատ են գտնվում կալանավայրում, քրեակատարողական հիմնարկում, քան այն երիտասարդները, որոնք այսօր հպարտորեն ներկայանում են, որովհետև իրենց սխալը գիտակցել են, բայց ամենակարևորը կանխում են շատերին պատահական սխալից կամ մտածված սխալից։ Սա ամենից կարևորն է, ես ձեզ մաղթում եմ ազատություն բառի լայն իմաստով, ու վստահ եղեք, որ հասարակության մեջ կան շատ առողջ մասնիկներ, որոնք միշտ կլինեն ձեր կողքին, և հաստատ երբևիցե չեք զգա այդ մեկուսացումը, և կյանքը նրա համար է, որ մարդ սխալվի ու սխալից հետո անցնի առաջ, ավելի ուժեղ, ավելի կատարյալ, ավելի լավը, պայծառ ու օգտակար լինելու համար։ Թող օգտակարությունը լինի ուժը, ուժի գիտակցումը, և թող մայրերը երբեք չլացեն իրենց տղաների կարոտից։ Կհանդիպենք սա մարդկային գործոնում։